Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք ուղիղ եթերում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ եւ առաջիկա 1 ժամվա ընթացքում հետաքրքիր թեմաներ ենք քննարկելու։ Եվ այսպես, վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդանում կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման արդյունքների զեկույցի քննարկմանը հայտարարել է, թե պատմական Հայաստանը եւ իրական Հայաստանը ոչ միայն համատեղելի չեն, հաճախ նաեւ հակոտնյային միմյանց, նույնիսկ սպառնալիքներ են ստեղծում մեկը մյուսի համար։ Կառավարությունը եւ անձամբ ես հանգել ենք այն համոզման, որ պատմական Հայաստանը եւ իրական Հայաստանը ոչ միայն համատեղելի չեն, այլեւ հաճախ հակոտնյային միմյանց եւ նույնիսկ լրջագույն սպառնալիքներ են ստեղծում մեկը մյուսի համար։ Եվ հիմա կբորձեմ բացատրել, թե ինչու։ Ես եւ կառավարությունը երկար ժամանակ լինելով պատմական Հայաստանի հոգեբանության եւ ավանդույթի կրող, միայն 2022 թվականին արձանագրեցինք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման առանցքային գործոնը արհամարված է եւ մեր պետականության հիմնադրման առաջին տարիներից է դա տեղի ունեցել եւ այդ գործոնը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմաններն են, Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը։ Միայն 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմից հետո ես աներկբա եւ միանշանակ համոզվեցի, որ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի արձանագրումն է, որ կարող է լրացուցիչ եւ որոշիչ գործոն դառնալ մեր երկրի կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ անվտանգությունն ապահովելու հարցում։ Ըստ Փաշինյանի, պատմական եւ իրական Հայաստանի միջև սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը ավելի հեշտ չի ընթանում, քան Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացը։ Իրական եւ պատմական Հայաստանների միջև սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը իմիջի այլոց ավելի հեշտ չի ընթանում, քան Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման գործընթացը։ Եթե անկեղծ ասեմ, իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի միջև սահմանազատման գործընթացը շատ ավելի ցավոտ է ընթանում, նաեւ այն պատճառով, որ այդ սահմանազատումը տեղի է ունենում մեզնից յուրաքանչյուրի ներսում եւ իհայտ է բերում անսպասելի շերտեր երբերանքներ։ Ըստ այդմ, պատմական Հայաստանը չի ճանաչում իրական Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որովհետև իրական Հայաստանի տարածքային ամբողջականությունը սահմանափակող գործոն է պատմական Հայաստանի համար եւ նրան դրսեւորվելու հնարավորություն չի տալիս։ Այս առումով կամա թե ակամա պատմական Հայաստանը ձայնակցում է մի շարք երկրների հետ, որոնք նկարտումներ ունեն իրական Հայաստանի ինքնիշխանության, անկախության տարածքների նկատմամբ, որովհետև իրական Հայաստանի տարածքային ամբողջականությունը միջազգայինորեն ճանաչված սահմանը նույն կերպ սահմանափակող գործոն է այդ երկրների ախորժակի համար։ Նիկոլ Փաշինյանը այսօր ասել է նաև, որ պետք է կենտրոնանալ իրական Հայաստանի շահերի սպասարկման գործի վրա։ Առերևույթ այս միտքը հայեցակարգ իսկապես թվում է բավականին ամուր եւ փաստարկված, սակայն ստեղծելով այս երկվությունը, Նիկոլ Փաշինյանը գործնականում փորձում է պարզապես ստեղծել կառավարման արդյունավետության ալիբի։ Չկա պատմական Հայաստան եւ իրական Հայաստան, կա Հայաստան իր հետագծով, Հայաստանի հետագիծը, Հայաստանից փոկելը ոչ թե կարող է լինել ապահովության գրավական, այլ հակառակը՝ Հայաստանը թեթևացնելու, հետևաբար աշխարհակահաղաղական քամիների հանդեպ առավել զգայուն դարձնելու նախադրյալ։ Հայաստանի հետագիծը, այո, պատմականորեն բարդ, ցավոտ զգայուն հետագիծը ունի ոչ թե մոռացության ամպուտացիայի, այլ կառավարման կարիք։ Հնարավոր է, որ բացելով բաժանարար դիսկուրսը, Փաշինյանը մտածում է յուրովի կառավարման մասին, համարելով, որ ներկայումս չունի այդ խնդրի կառավարման ավելի արդյունավետ մեխանիզմ կամ միջոց, բայց եթե անգամ գործ ունենք այդ մոտիվի հետ, ապա այստեղ կա լրջագույն մի խնդիր՝ կարևորագույն հիմնարար հարցի կառավարման ընտրված մեխանիզմը կամ մեթոդը բավականին սպառնալից է, քանի որ այն կամա թե ակամա միտված է հանրային գիտակցության եւ ենթագիտակցությանը։ Բաժանարար գիծը հենց այդտեղ է, այլ ոչ թե միայն տեղեկատվա քարոշչական դաշտում քաշելու։
Վարչապետը նշել է, թե պատմական Հայաստանն առանցքային նշանակություն ունի մի շարք երկրների հետ մեր հարաբերությունների համար։ Պատմական Հայաստանի տեսլականի դեպքում ցեղասպանության վախը մեզ կպահի ֆորպոստի կարգավիճակում, իսկ ֆորպոստը ոչ սահմանի, ոչ ինքնիշխանության, ոչ անկախության, ոչ տարածքային ամբողջականության կարիք չունի, նա կարիք ունի միայն հովանավորչության։ Ուշադրություն դարձրեք, որ անկախությունից ի վեր մենք ամեն անգամ դիմադրողի կեցվածք ենք ընդունել, երբ լսել ենք տարածքային ամբողջականության և սահմանների անխախտելիության մասին միջազգային սկզբունքի մասին։ Այսպես վարվել ենք, որովհետև, ինչպես վերը նկարագրեցի, դա անհրաժեշտ է եղել պատմական Հայաստանին։ Բայց մենք չենք էլ նկատել, որ երբեմն մեր որոշ բարեկամների կողմից թաքուն և բացահայտ քաջալերվող այդ մոտեցումով իրական Հայաստանի տարածքային ամբողջականության և սահմանների խախտելիությունը անխուսափելի դարձնող գործելակերպ ենք որդեգրել։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ես ինձ պարտավոր եմ համարում արձանագրել և բարձրաձայնել. Մենք պետք է կենտրոնանանք իրական Հայաստանի շահերի սպասարկման գործի վրա։ Իրական Հայաստանը ըստ Փաշինյանի այն է, որն ունի միջազգայնորեն ճանաչված տարածք և միջազգայնորեն ճանաչված սահմաններ։ Եվ այսպիսով իրական Հայաստանը միջազգայնորեն ճանաչված 29,743 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող երկիրն է Հայաստանի Հանրապետությունը։ Ընդ որում, Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված տարածքը միջազգային հանրության համար ամենևին էլ նորություն չի։ Միջազգային հանրությունը այն վաղուց է ճանաչել և ընդունել։ Որքան էլ զավեշտական հնչի, այդ մենք ենք, որ երկար ժամանակ չենք ճանաչել, չենք արձանագրել, չենք գիտակցել այս փաստը, առնվազն սոցիալ հոգեբանական մակարդակում և եկել է ժամանակը դա անելու, որպես Հայաստանի Հանրապետության հարատև գոյության միակ առհավատչը։ Եկել է ժամանակը, որ մենք ինքներս ճանաչենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Խոսելով սահմանազատման աշխատանքներից, վարչապետն ասել է, թե Երևանը դեմ չէ սահմանազատումը սկսել Տավուշի մարզի և Ադրբեջանի Ղազախի շրջանի 4 գյուղերի հատվածներից։ Այս համատեքստում հաճախ են հնչում հետևյալ տրամաբանությունն ունեցող հարցեր։ Իսկ այդ հատվածներում սահմանազատումը և դրա արդյունքների իրականացումը երաշխավորում է արդյոք անվտանգություն։ Չի երաշխավորում անվտանգություն, բայց հարցը հասցեագրելուց հրաժարումը երաշխավորում է անվտանգային սպառնալիքների շարունակաբար մեծացում և այդ բացասական երաշխիքը նախ պիտի չեզոքացնենք։ Հաջորդ հարցը, իսկ այդ գործելակերպը երաշխավորում է արդյոք, որ Հայաստանի Հանրապետության տարածքի վրա նոր հարձակում չի լինի։ Չի երաշխավորում, բայց հակառակ գործելակերպը երաշխավորում է նոր հարձակում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա և այս բացասական երաշխիքը նախ պետք է չեզոքացնենք։ Հաջորդ հարցը, իսկ Տավուշի սահմանի նշյալ հատվածում սահմանազատումը և դրա արդյունքների իրագործումը երաշխավորում է արդյոք, որ Ադրբեջանը կպահի սահմանազատումը շարունակելու տրամաբանությունը և կվերադարձնի մեր ավելի քան 3 տասնյակ գյուղերի կենսական նշանակության տարածքները։ Չի երաշխավորում, բայց նշված հատվածում սահմանազատում իրականացնելուց հրաժարվելը երաշխավորում է, որ Ադրբեջանը չի վերադարձնի մեր գյուղերի կենսական նշանակության տարածքները և այս նեգատիվ երաշխիքը նախ պետք է չեզոքացնենք։ Խորհրդարանը 3 դռնփակ ռեժիմով քննարկել էր Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման ու սահմանագծման հարցը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը լրագրողների հետ ճեպազրույցում նշել էր, թե սահմանազատումը Տավուշից սկսելու որոշում հնարավոր է լինի այն դեպքում, եթե մնացած սկզբունքային հարցերի շուրջ կոնսենսուս լինի։ Բարի գոյան։
Հարցերը դեր քննարկման փուլում են, վերջնական որոշում դեռ չկա։ Ադրբեջանը դեմ է Ալմատի հռչակագրի հղմանը սահմանազատման հիմքում որպես հետևեք պաշտոնական հայտարարությունները։ Համաձայնության չէ կարող Ադրբեջանը։ Նորից կրկնեմ, հարգելի գործընկերներ, սահմանազատման հատվածները, կարևորագույն սկզբունքները, անվտանգություն, սոցիալ կենցաղային իրավական, մինչև վերջնական որոշումներ չլինի այդ հարցերի շուրջ, վերջնական որոշում սահմանազատման մեկնարկի բանակցություններ սկսելու մասին չեն կարող։ Ես չեմ կարող ձեր հարցին պատասխանել, որովհետև դեռևս կոնսենսուս չկա վերջնական։ Լինի այն դեպքում, երբ որ մնացած սկզբունքային հարցերի շուրջ կոնսենսուս ներողություն անվտանգային, սոցիալ կենցաղային եւ իրավական։ Այս փուլում քննարկում ենք այդ կոնսենսուսի շուրջ ոչ մի հարցի, գիտեք ոնց է, իհարկե բազմաթիվ հարցեր քննարկում են, բազմաթիվ հարցեր կան, որոնց շուրջ ընկալումները նույնատիպ են, բայց հարցեր կա, որոնք շուրջ Անդրադառնալով Արցախյան խնդրին, գործադիրի ղեկավարը նկատել է, որոշ պետություններ Լեռնային Ղարաբաղն օգտագործել են Հայաստանին վսկապ հակցնելու եւ որպես անկախ պետություն նրա գործողությունները կաշկանդելու համար։ Հարիթ ունեցել եմ ասելու, որ իմ եզրակացությունն այն է, որ 1996 թվականի ՀՀԿ Լիսաբոնի գագաթաժողովից հետո Լեռնային Ղարաբաղի հարց գոյություն չի ունեցել, գոյություն է ունեցել Հայաստանի Հանրապետության հարց, այն իմաստով, որ Լեռնային Ղարաբաղի հարցի բովանդակությունը դե յուրե կանխորոշող միջազգային ճարտարապետությունը այլևս պատրաստ է եղել ու անփոփոխելի արձանագրումով, որ Լեռնային Ղարաբաղը չի կարող չլինել Ադրբեջանի կազմում։ Եվ ահա այս արձանագրումից խուսափելու անորոշ ու սին հույսեր տալով որոշ պետություններ Լեռնային Ղարաբաղի հարցը օգտագործել են Հայաստանի Հանրապետությանը վսկապ, մեր խոսույթում պավադոկ բառով հայտնի, վսկապ հակցնելու և որպես անկախ պետություն նրա գործողությունները կաշկանդելու համար։ Այն բանակցային հնարավորությունները, որ 2016 թվականից ի վեր առկա էին ոչ թե Լեռնային Ղարաբաղի հարցի որևէ լուծման, այլ Հայաստանի Հանրապետությանը հակցրած վսկապը կարճացնելու մասին էին, որ Հայաստանի առանց այն էլ կաշկանդված գործողությունները որպես անկախ եւ ինքնիշխան պետություն հանդես գալու փորձերը պարզապես բացառվեն։ Ուշադրություն դարձրեք, ոչ թե ավելի կաշկանդվեն, այլ բացառվեն, որովհետեւ կաշկանդումը տեղի էր ունեցել վաղուց 1996-1998 թվականներին։ Մենք չգնացինք այդ ճանապարով եւ ձեզ հայտնի աշխարհքաղաքական կենտրոններում որոշում կայացվեց հարցը լուծել ռազմական ճանապարով եւ 44-օրյա պատերազմը մեկնարկեց։ Հարց ասելով նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության հարցը, որովհետեւ ինչպես ասացի, Լեռնային Ղարաբաղի հարցը վաղուց լուծվել էր եւ մնում էր լուծել Հայաստանի Հանրապետության հարցը, մասնավորապես երկրի ներսում քաղաքացիական բախումների եւ ռազմական հեղաշրջումների ճանապարով։ Ըստ վարչապետի 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի ինքնիշխանությունը վերցնելու փորձերը շարունակվել են։ Դրանցից առաջինը 2020 թվականի նոյեմբերի լույս 10-ի գիշերվա իրադարձություններն էին, որոնք ուղեկցվեցին ազգային ժողովի նախագահի դեմ մահափոցով խորհրդարանի կառավարության եւ այլ պետական հաստատությունների դեմ հարձակումներով։ Իսկ ամիսներ անց 2021 թվականի փետրվարին ռազմական հեղաշրջման տապալված փորձը տեղի ունեցավ։ Մենք տեղի ունեցածից դասեր ենք քաղել
եւ պետք է լրացուցիչ մեխանիզմներ որդեգրենք զինված ուժերի քաղաքականացման հետագա բոլոր փորձերը բացառելու համար։ Հայաստանի պետականությունը զրոյացնելու, վերացնելու հաջորդ փորձը եղել է 2021 թվականի մայիսի 12-ին։ Ընդամենը 2 օր անց այն բանից հետո, երբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը լուծարված էր, կառավարությունը հրաժարական տված երկրում արտահերտ ընտրություններ անցկացնելու նպատակով Ադրբեջանի զինված ուժերը Սոտ խոզնավար հատվածում ներխուժեցին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Այն ժամանակ կային ուժեր, որ մեզնից պահանջում էին ռազմական գործողություններ սկսել, որպեսզի, ինչպես իրենք էին ասում, հապկը գա մեզ օգնության։ Նրանց տրամաբանությամբ առանց ռազմական գործողությունների հապկը չէր կարող նման բան անել, չնայած հապկի դե յուրե ձևակերպված պարտավորությունները բոլորովին այլ բանի մասին էին վկայում։ Գործադիրի ղեկավարը հայտարարել է, որ ՀԱՊԿ-ը ոչ թե որպես դաշնակից էր ուզում գալ, այլ որպես խաղաղապահ, ինչով փաստացի Հայաստանին դուրս է դնում անվտանգային երաշխիքների իր համակարգից։ Այդ հետո պիտի պարզվեր, որ ՀԱՊԿ-ը ոչ թե որպես դաշնակից է ուզում գալ Հայաստանի Հանրապետություն, այլ որպես խաղաղապահ, ինչով փաստացի Հայաստանի Հանրապետությունը դուրս է դնում անվտանգային երաշխիքների իր համակարգից։ Ինչևէ, եթե կառավարությունը այն ժամանակ տուրք տար էմոցիաներին եւ նման շեշտադրումներին, իրադարձությունները կարող էին ընթանալ հետեւյալ սցենարով։ Ռազմական գործողությունների ծավալում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների խորքում, ազգային ժողովի ընտրությունների չկայացում ակնհայտորեն այդ պատճառով, ընտրված իշխանության բացակայություն, ՀԱՊԿ ոչ թե դաշնակիցների, այլ խաղապահների ծավալում, ապա դրածո իշխանության ձևավորում եւ Հայաստանի Հանրապետության պետականության փաստացի լուծարում։ Բայց Հայաստանի ժողովուրդը կրկին բացառիկ պետականակենտրոնություն ցուցաբերեց եւ արձագանքեց կառավարության ու կառավարող մեծամասնության կոչերին։ Այդ դժվարին պայմաններում մենք կարողացանք ունենալ ընտրություններ, որոնք միջազգայինորեն գնահատվեցին որպես ազատ եւ ժողովրդավարական։ Եվ բացի այս, ի հեճուկս բոլոր կանխատեսումների, ժողովուրդը վստահության քվե տվեց 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխություն առաջնորդած քաղաքական ուժին։ Սրանով փաստորեն վստահության մանդատ ստացավ իրական Հայաստանը, գուցե խորությամբ չգիտակցված, գուցե ինտուիտիվ, բայց Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հենց այս ռազմավարությունը որդեգրեց։ Իրական Հայաստանի դե յուրե հաստատումն էլ տեղի ունեցավ 2022 թվականի սեպտեմբերյան իրադարձություններին, երբ հասկանալի դարձավ, որ մեր վզին գցած վսկապով մեզ քարշ են տալիս դեպի Կարապնարան գլխատելու մեր պետականությունը։ Հենց այդ շրջանում էլ Պրահայում կայացվեցին շատ կարևոր որոշումներ եւ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչեցին միմյանց տարածքային ամբողջականությունը, ասել է Փաշինյանը, շեշտելով, այն ինչ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում իրականում Լեռնային Ղարաբաղի մասին չէ, այլ Հայաստանի Հանրապետությունը ծնկի բերելու։ Վարչապետը նաև կարևորել է, որ Իլհամ Ալիևը վերջերս հաստատել էր իր հավատարմությունը Պրահայի պայմանավորվածություններին ու Ալմաաթայի հռչակագրին։ Պրահայի պայմանավորվածություններին եւ Ալմաաթայի հռչակագրին։ Սա իսկապես կարող է երկարաժամկետ խաղաղության եւ կայունության հիմք դառնալ եւ մենք պատրաստ ենք գնալ այդ ճանապարհով։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությանը, նշել, որ Հայաստանը պատրաստ է եւս 2 տարով երկարաձգել առաքելության մանդատը։ Հիմա մենք քննարկում ենք առաքելության ժամկետը եւս 2 տարով երկարացնելու հարցը։ Ինչպես տեսնում եք, Պրահայի քարակող հանդիպումը առանցքային նշանակություն ունի կայուն եւ խաղաղ հարավային Կովկաս ունենալու գործում և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման իրատեսական և որ կարևոր է ուժեղ
իրավաքաղաքական հիմք ունեցող ծրագիր է։ Մինչ այս առիթ չեմ ունեցել ասելու, բայց հիմա պարտավոր եմ արձանագրել, որ այդ համաձայնությունների ձեռքբերման գործում պարզապես ահռելի է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի դերը։ Եվ առավելևս այս ֆոնի վրա նախագահ Մակրոնի եւ Ֆրանսիայի թիրախավորումը զարմանալի, անհասկանալի եւ անընդունելի է ինձ համար եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համար։ Եթե Մակրոնին թիրախավորում են Եվրամիության քաղաքացիական առաքելությանը երկարաժամկետ մանդատ տալու համար, այդ որոշումը մնացածների նման Եվրամիությունում կայացվել է կոնսենսուսով։ Եվ ուզում եմ Եվրամիության բոլոր երկրների ղեկավարներին շնորհակալություն հայտնել նշված որոշման համար, որտեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության խնդրանքով։ Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելությունը, կարծում եմ, այս ընթացքում միջազգային հանրության, ավելի կոնկրետ Եվրամիության եւ նրա գործընկերների համար Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի եւ շփման գծի ողջ երկայնքով հաստատված իրադրության մասին օբյեկտիվ տեղեկատվության աղբյուր է դարձել, ինչը չափազանց կարևոր է մեզ համար։ Վարչապետ Փաշինյանը անդրադարձել է ապրիլի 5-ին Բրյուսելում Հայաստան-Միացյալ Նահանգներ Եվրամիություն հանդիպմանը, նշել, որ այդ հանդիպումը երբևէ անվտանգային ենթատեքստ եւ օրակարգ չի ունեցել։ Իհարկե, հանդիպումը երբևէ անվտանգային ենթատեքստ եւ օրակարգ չի ունեցել, բայց համաձայնվեք, եւ դա ակնհայտ է, եւ Եվրամիությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները երբեք չեն համաձայնվի Հայաստանին տնտեսական, քաղաքական աջակցություն ցուցաբերել, եթե մեր վարած քաղաքականությունը համարեին ագրեսիվ։ Ապրիլի 5-ի Բրյուսելյան հանդիպման քաղաքական ենթատեքստը հետևյալն է. «Հոդս են ցնդում արևմուտքում Հայաստանի Հանրապետությունը որպես ագրեսիվ քաղաքականություն վարող պետություն ներկայացնելու բոլոր ջանքերը»։ Իսկ բուն հանդիպումը Բրյուսելի, որ օրակարգով եւ բնույթով սոցիալ, տնտեսական ու քաղաքական էր, աննախադեպ էր թե ձևաչափով, թե նշանակությամբ։ Բարձր մակարդակի հանդիպման արդյունքներով Եվրամիությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները քաղաքական աջակցություն են հայտնում Հայաստանի ինքնիշխանությանը, ժողովրդավարությանը, տարածքային ամբողջականությանը, Հայաստանի եւ տարածաշրջանի համար կայուն, խաղաղ, անվտանգ ժողովրդավարական եւ բարգավաճ ապագային։ Եվրոպական միությունը եւ Միացյալ Նահանգները բարձր են գնահատել 2018 թվականից ի վեր ժողովրդավարության եւ արդարադատության ոլորտներում Հայաստանի կառավարության իրականացրած բարեփոխումները, ինչպես նաեւ կոռուպցիայի դեմ պայքարում Հայաստանի արձանագրած էական առաջընթացը եւ հանձնառություն են հայտնել շարունակել գործընկերությունը և աջակցել Հայաստանին, հաշվի առնելով, որ մենք շարունակում ենք ամբրապնդել ժողովրդավարությունը և օրենքի գերակայությունը ընդհանուր արժեքներին և սկզբունքներին համահունչ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանը որդեգրել է բոլոր ուղղություններով իր արտաքին հարաբերությունների եւ գործընկերության բազմազանեցման քաղաքականություն։ Դրա կարևոր բաղկացուցիչներից է ոչ միայն Ֆրանսիայի, Եվրամիության, նրա անդամ բոլոր երկրների, Միացյալ Նահանգների, բայց ամենևին ոչ միայն Հարևմուտքի, այլև Հնդկաստանի, Չինաստանի, Հարավային Կորեայի, Ճապոնիայի հետ հարաբերությունների հետևողական զարգացումը, ինչը ոչ թե բաժանարար գծերի, այլ հնարավորինս շատ երկրների հետ բարեկամական հարաբերությունների եւ համագործակցության հաստատման մասին է, որը մենք չենք հակադրել, չենք հակադրում եւ չենք հակադրի տարածաշրջանին ու տարածաշրջանային հարաբերություններին։ Փաշինյանը հույս է հայտնել դրական արձագանք ստանալ Ադրբեջանից առաջարկների 8-րդ փաթեթի վերաբերյալ, որը մարտի 13-ին Երևանը փոխանցել է Բաքվին։ Թուրքիայի հետ մեր հարաբերություններում, եթե կարելի է այդպես ասել, մենք սպասման մեջ ենք և սպասում ենք ձեռքբերված և պաշտոնապես արձանագրված պայմանավորվածությունների իրագործմանը, այն է երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագիր կրողների համար Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանի բացում։ Իսկ ընդհանրապես Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը դարակազմիկ իրադարձություն կլինի մեր տարածաշրջանի համար և պիտի շարունակենք ջանքերը նաև այս ուղությամբ։
բայց այստեղ էլ չեմ կարող չանդրադառնալ սոցիալ հոգեբանական մի նրբության։ Շատ կարևոր է արձանագրել, որ ես հիմա խոսում եմ Հայաստան-Թուրքիա եւ ոչ թե հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Այս երկու ձևակերպումները ինչ խոսք ունեն ընդհանրություններ, բայց այնուամենայնիվ դրանք նույնը չեն։ Մի նրբություն կամ եթե անկեղծ լինենք, էական առանձնահատկություն, որ մենք շատ հաճախ կամ հիմնականում չենք նկատում։ Նիկոլ Փաշինյանը նշել է, թե Իրանի հետ հարաբերություններում առանձնահատուկ վերաբերմունք ունեն։ Հարևմուտքի հետ մեր հարաբերությունները չեն հակադրել, չեն հակադրում ու չեն հակադրի Իրանի հետ հարաբերություններին, եւ Իրանի հետ հարաբերությունները չեն հակադրելու Արևմուտքի հետ հարաբերություններին, ասել է նա։ Ի դեպ, Իրանի արտգործնախարարության խոսնակ Նասեր Քանանին անդրադարձել է Բրյուսելում կայացած հանդիպմանը, ընդգծել Կովկասում խաղաղության եւ կայունության հաստատման համար տարածաշրջանային համագործակցության կարեւորությունը։ Քանանին նշել է, որ Հարավային Կովկասը չպետք է դառնա աշխարհակահաղական մրցակցության ասպարես, նրա խոսքով տարածաշրջանային համագործակցությունն անհրաժեշտ է խաղաղության եւ կայունության հաստատման համար։ Այդ իսկ պատճառով կարևոր է օգտագործել տարածաշրջանային ձևաչափերի հնարավորությունները, այդ թվում 3 գումարած 3 ձևաչափը։ Այս առումով անհրաժեշտ է ամրապնդել խաղաղությունն ու կայունությունը, ամրապնդել փոխշահավետության հիման վրա համագործակցությունը, ասել է Իրանի արտգործնախարարության ներկայացուցիչը։ Վարչապետը նաև խոսել է Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղահանվածներին այն մասին, որ հնարավորություն չեն ունեցել ներքաշելու օտար օրակարգերի մեջ։ Նիկոլ Փաշինյանը նշել է, թե Լեռնային Ղարաբաղին արգելել են Ադրբեջանի հետ հանդիպել եվրոպական հարթակներում, եղել է հնարավորություն եվրոպական հարթակներում սկսել խոսակցություն Ադրբեջանի հետ, սակայն Լեռնային Ղարաբաղը չի գնացել, որովհետև արգելել են եւ դա ես չէի կարող, ասել է Փաշինյանը, չփարձաբանելով թե քերեն արգելել։ Նիկոլ Փաշինյանը խոսել է նաև Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին, կրկնել նախկինում արած հայտարարությունը, թե իրենք որևէ բան Ռուսաստանի հարաբերություններում սխալ չեն արել։